Одна волна. 100.7. Морской бой. Битва на волне. На радио «Аврора». Բարի երեկո, ես Իվան Տայրն եմ, մեր երկրորդ ընկերը, Ավրորան և երրորդ ընկերը, գլոբինգը ստացվեց են անեկդոտի նման ռուսահայ վրացին, բայց այս տարբերակում երեքը սա ենք, ինչ սկսում ենք մեր ամենասպասված խաղերից մեկը, Մարսկոյ բոյ խաղն է Ավրորայի ուղիղ եթերում, զանգարեք հենց հիմա, միացեք մեզ և հաղթեք մինչև 20,000 դրամ, 091-76-1007, հենց այս հեռախոսամարով, հենց այս վարկյաններին պետք է արդեն զանգարել, որ միանալ մեր եթերին, եվս մեկ անգամ մի փոքր ավելի դանդաղ և հասկանալի, 091-76-1007, հենց հիմա միացեք և խաղանք Մարսկոյ բոյ, որտեղ կարող եք հաղթել մինչև 20,000 դրամ, կանոնները անփոփոխ են, ինչպես միշտ բոլորիս կողմից շատ սիրված և ճանաչված հայտնի մեր մանկությունից խաղ Մարսկոյ բոյ խաղն ենք խաղալու, եթե կարող եք հենց հիմա մտնել Ռադիո Ավրորա կետեմ կայքը կամ միացնել ձեր հեռուստացույցները և Ավրորա ալիքը դիտել, ապա նաև կտեսնեք մեր դաշտ այսօրվա, նաև կարող եք տեսնել և ձեր հեռախոսների և պլանշետների և համակարգիչների ցանկացած տեղ, որտեղ կարող եք մտնել հավաքել Ռադիո Ավրորա կետեմ հասցեն, ապա կտեսնեք նաև վիզուալ պատկերը, այսպես ասած, բինչ սկսում ենք արդեն խաղալ 091-76-1007 հեռախոսամարով, ես սպասում եմ, թե ով առաջինը կկարողանա և ում բախտը կբերի հենց այսօր իմ հետ խաղալ Մարսկոյ բոյ, ես հիշեցնեմ, թե ինչ է մեզ մոտ կատարվում հենց հիմա, ունենք դաշտ 10-10-ի վրա, վերևից գալիս են տարեր, վերևից ներքև, այսինքն ուղահայաց, իջնում են թվերը նույնպես մեկից 10-ը, ասում եք տար, ասում եք թիվ, հենց դա նշանակում է Մարսկոյ բոյ խաղի կանոններով կրակոց, կունենաք այդպիսի 4 հնարավորություն, քանի անգամ կտնեք Ավրորային ավակներին, իսկ նրանք շատ-շատ են, կամն դիպուկ հարվածը կբերի ձեզ 5,000 դրամ, նաև հենց հիմա ականջիս մեջ ստանում եմ շատ կարևոր ինֆորմացիա բոլոր այն մարդկանց համար, ովքեր հենց հիմա ճանապարհներին են, Միասնիկյան բարձրացողն է խցանված, փորձեք շրջանցել հարգելի հայեր, և իհարկե ուզում էի մինչ ասեմ ալո, նախ ուզում եմ ևս մեկ անգամ խոսամ այսօրվա մեր գործընկերոջից, որը ներկայացնում է Մարսկոյ բոյ հաղորդումը, դա գլոբինգ ընկերությունն է, երևի շատ-շատերը գիտեք, որ գլոբինգը դա օնլայն գնումների հարթակ է, այսինքն մի կազմակերպություն է, որը կարող է հասցնել ձեր ապրանքը Հայաստան շատ մատչելի, ապահով և խնայելով գումարներ, օրինակ եթե Ամերիկայի ցանկացած օնլայն խանութից գնում կատարեք, գլոբինգի միջոցով դա կարող եք հասցնել Հայաստան և իմիջայլուց խնայելով բավականին մեծ գումարներ, ինչպես կպատնեմ հենց հիմա, օրինակ Ամերիկայի շատ-շատ նահանգներում կա ապրանքի գնման հարկ մինչև 19%, իսկ գլոբինգի պահեստներից մեկը տեղակայված է Դելավեր նահանգում, որը չի գանձում գնման հարկ, այսինքն հենց դրա միջոցով մինչև 19% ձեր գնված ապրանքի գնից կարող եք խնայել, նաև կարող եք խնայել ձեր գնման փաթեթավորման հաշվին, որովհետև գլոբինգը անվճար վերապաթեթավորում է, պահպանելով օրիգինալ, այսպես ասած, փաթեթավորումը, և հենց դրա հաշվին նույնպես կարող եք խնայել, իսկ ես արդեն շտապում եմ, ասեմ ալո, բարև ձեզ, բարև ձեզ, ով եմ ես միացել, ես Արմենն եմ, Արմեն ջան, բարև ձեզ, ո՞նց եք, լավ, շնորհակալություն, դուք ո՞նց եք, ես էլ եմ լավ, որովհետև նույնիսկ լավ եմ այն առումներով, որ արդեն տրամադրվել եմ, որ ձեզ պետք է հիմա պարտվեմ, Արմեն, իսկ դուք տրամադրվել եք հաղթել, թալանել Ավրորային 20,000-ով, հա, այդ ամենակարևորն է հենց այս պահին, որտեղ եք ինչով եք զբաղվում ընդհանրապես, երկու խոսք, մի փոքր այսպես ասած, խոսանք ու անցնենք գործի, որտեղ եք հիմա, առհասարակ թե հիմա, և հիմա և առհասարակ, ոնց դես հարմարա, հիմա շենք եմ ծածկում, դենց կրիչներ կապեցի ես նոր, լուրջ, գնում եմ ապորուս ծնունդին, աշխատում եմ ֆիզիոթերապիստ որպես, ֆիզիոթերապիստ, որը հենց հիմա շենքը կառուցում և կրիչա կապում, հա, պրտել եմ արդեն, հա, այսինքն, լա, դենց ես
Ես չեմ անում, վարպետն անում, իրան օգնում եմ, էլի։ Արմեն, բայց զգացել եք, որ հայրս կապ չունի մեր մասնագիտությունը, այն որ ինչ պետք է, հաստատ կանենք, եթե այն որ ասում է, խելքս չի հասնում կամ ձեռս չի հասնում, շատ արագ կսովորենք ու մենք դրանից էլ գլուխ կհանենք։ Տարբեր ազգեր տենց, պրոստը իրանք տենցել են, որ մենք տենցենք, մեզանից սովորել են, այսինքն, հա, դեղա, որ մենք ենք, էլի։ Են որ ասմա, միատ անիկդոտ կա, չէ, են որ ասմա, առաջինը, առաջինը, հայնա եղե, միատ ընգեր ենք աբարանցի է, ասմա, վապշետ է աբարանցիք ավելի շուտ են եղեք, հանց թե հայր է, ասմենք, ոնց թե, անդրես ինչ ես խոսում, ասմա, ապեր, հիշում ես, են որ նոյը նավակով եկավ Արարատի վրա կայնեց, ասմեմ, հա, սենց ամ, դե բա իրան աբարանցիք էին դիմավորում։ Այնպես որ ինձ թվում է մենք հայրս ամենի հաց էին ուտում, այնպես եկա ավելի բաղալի են նայեք մեր բայց մեր նույնա միատ բան կնիկ միատ շուտ մի քանատ ապսե բան ավելացրա բանարը հաց Այդպես շատ անեկդոտներ կա, ես հիսով եմ մենք անպայման տենց էլի կշպվենք եթերում, իսկ հիմա անցնում ենք գործին, քանի որ դու գնեք ծնունդին և երևի թե չի ձգձգենք, չուշասնենք ձեզ, Արմեն ջան, նա ասեք ինչ Այբուբենովը ձեզ ավելի հեշտ խաղալ, հայրեն, ռուսերեն, անգլերեն Հայրեն, շատ լավ, այից ժը, թե չէ, են որ ասմեն անգլերեն, բայց ոչ ես նորմալ գիտեմ, ոչ էլ իրենք գիտեն, ու սենց գէ, են որ գենա, են որ սենց, հայրեն, շատ լավ, հայրեն, Արմեն ջան, և այսպես, հորիզոնական, մեզ մոտ տարերն են ուղահայաց, թվերը կրակելու եք 4 անգամ, մաղթում եմ ձեզ հաջողություն, և ասեք, ուր կրակենք առաջի անգամ, Ա-յոթ, Ավրորայում մարդ ունեք, Ավրորայում մարդ ունեք? Չէ, պրոստե ես յոթի վստիրում եմ, աննիս առաջի տարա ամա։ Դուք շատ բախտավոր եք, 5000 դրամ, այո։ Արմեն, ոնց որ, եմ որ ասմա աշկով տվիացեցի, թալանեք, հա, էլի, ոնց որ տենց հասավ սիգնալը ուր, որ պետք է, Արմեն, շատ լավ, նաև ունեմ ձեզ շատ լավ լուր ձեզ համար, ունենք վիրավոր նավակ, մնում է ձեզ կողմ Կրակում ենք երկրորդ անգամ Ա-ութ Պրոմախ, չէ Այդտեղ չի շարունակվում նավակը Երորդ անգամ կկրակենք հենց հիմա Արմենի հետ Ունենք արդեն 5000 ձեր չենք տալի շարունակում ենք կրակել Եվ Արմեն, ըստ ձեզ, որ կողմ է շարունակվում նավակը, բան չմնաց Հիմա, ուղակի էլ տեղ չմնաց կրակելու Արմեն, պտի կրակեք ընդեղ, որդեղ, որ պետք է, և? Ուղեն որ պետք է, այոց կրակել ենք, ութ, ահա, Արմեն, չորորդ անգամ կրակենք, և, հենց հիպա կարող եք կրկնա պատկել ձեր հաղթանակը, Բապկենը մեր ընգերն է, 10000 ես, այո, Արմեն, շուվ, հաճան, ես ոնց հասկանում եմ ձեր եղբոր նվերի գումարը արդեն հանել եք, ապտվել եմ, էտ պիտի գնամ հետ տան, ողերը պանալանել եմ, ոնց որ, Արմեն ջան, շնորավորում եմ 10000 հենց հիմա դուք կարողացաք սենց հեշտ հանգիստ ուրախ և ժպիտով թալանել ավրորը շնորակալություն Ես եմ ձեզ շնորակալություն հայտնում, որ մեզ հետեք և անպայման կկապվեմ եթերից հետո և կբացատրեմ ինչպես հասնել ձեր մրցանակի հետևից չգիտեմ, տարբեր ռադիոներ են, ոչ հիմնականում ավովա են լսում, նրա համար այդ ձեր պոզիտիվը, որ դուք փոխանցում եք մարդկանց, դուք կարակ լիքը մարդկանց, թրկեք պրոստը, առորյայում իրանց որը թրկեք, այսինքն եմ որ ասմա օրվա վերջում միատ լավ մարդ ես անցում, մեկ է հասկանում ես, որ օրը լավ անց է ու տենց, էլի, կապ չունի միջև այդ ոնցայելը Արմեն չան Եմ որվա վերջում միատ միասնում ես, պազիտիվը լսում ես ձեր, լիսկավորվում ես, գնում ես տուն, միատ էլ տենց
Արմեն, շատ մերսի, այդ ամեն ինչը փոխադարձ է, որովհետև տեսեք, Ավրորան երևի թե միակ ռադիոկայանն, որը նաև եւ վիզուալ գիտի իր լսողներին եւ ամենուր բազմիցս շատ հաղորդումների ընթացքում եւ խցանումների ժամանակ մեզանից զանգարում են ինֆորմացիան, ինֆորմացիան հայտնում եւ այ կարճ ասած մենք մեր լսարանի հետ անընդհատ օրվա մեջ կապի մեջ ենք եւ գիտեք դուք այդ ձեզ լսելով ես էլ sense լիսկավորվում եմ հա այսինքն երբ որ աշխատանքը գնահատվում է կապ չունի մեջ ոնց երթքի այդ արդեն հաճելիա նորից է ուզում անել ներեք եկի ես գնամ հա արդեն շատ շնորհակալություն շատ անչափ շնորհակալություն եւ շատ կարեւոր ինֆորմացիա միասնիկյան պողոտա հիմա չգնաք միասնիկյանից խուսափեք դեպի Բելաջոյից դեպի վերև, հենց հիմա ականջիս մեջ են խոսում, այսինքն միասնիկյանը դեպի վերև գնացողը Բելաջոյից սկսած հենց հիմա խցանված է։ Փորձեք շրջանցել այդ ուղղությունը եւ իհարկե Ավրորայի հետ էլ ավելի լավ է։ Իսկ այո, հենց հիմա Սևակ Թբիլիսյան, հենց հիմա եւս մեկ խցանում Սեպարուշ Սևակ եւ Թբիլիսյան խճուղի այդ հատվածը երազ այդ պարկի հենց այդ Խաչմերուկի մասին է խոսքը, հենց հիմա այնտեղ նույնպես խցանված իրավիճակ է, փորձեք նաեւ այնտեղից էլ խուսափել եւ շրջանցել։ Ես Իվան Տայերն եմ, մենք խաղում ենք Մարսկոյ Բոյ, իմիջալոց շատ կարևոր ինֆորմացիա բոլոր այն մարդկանց համար, ովքեր վաղ եք փորձեն մեզ միանալ, Արմենը թողեց մեզ վիրավոր նավակ, նավակը դեռ շարունակ ակվում է ունի շարունակություն, այնպես որ վաղ էլ բան չմնաց անելու, կարող եք միանգամից տեսնել այսօր մեր հաղորդումը եւ Facebook-յան էջում եւ մեր կայքում եւ արդեն վաղ է էլ ավելի հեշտ աշխատել մինչեւ 20000 դրամ։ Սա Մարսկոյ Բոյն էր, ես Իվան Տայերն եմ, մենք հանդիպում ենք միայն Ավրորայի ուղիղ եթերում, կտեսնվենք դեռ այսօր, пока. В нашем море есть одна волна 100.7. Морской